Մարի օրուղի եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Ադրբեջանի վերջին հարձակման հետևանքով վիրավորում ստացած և ստացիոնարում ուժվող քաղաքացիական անձանցից մեկը մահացել է, հայտնում է առողջապահության նախարարությունը, հավելելով երկուսի առողջական վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Հայկական դիրքերի և բնակավայրերի ուղղությամբ սեպտեմբերի 13-ին սկսված ադրբեջանական զինված ուժերի հրետակոծության հետևանքով վիրավորում է ստացել քաղաքացիական 7 անձ։ Ադրբեջանը վերջին երկու օրերին խախտել է հրադադարը։ Պաշտպանության նախարարությունը երեկ հաղորդեց, որ երեկոյան 8-ի սահմաններում ադրբեջանական ուժերը ականանետերով և խոշոր դրամաչափի հրաձգային զինատեսակներով կրակել են սոտքի ուղությամբ, ինչի հետևանքով հայկական կողմը ունի մեկ վիրավոր, նրա կյանքին պաշտոնական աղբյուրի համաձայն վտանգ չի սպառնում։ Նախորդին էլ հաղորդվել էր ներքին հանդիպումը ադրբեջանական գրագոցների մասին, այսօր պաշտպանական գերատեսչությունը իրավիճակի մասին նոր տեղեկություն չի փոխանցել, վերջին տվյալներով 3-երեկոյան ժամը 21:30-ից սահմանին իրադրությունը կայուն է, գրագոցներ չեն հնչել։ 3-երեկոյան ադրբեջանական զինուժը կրակել է սոտքի հայկական դիրքերի ուղությամբ։ Տեղեկությունը փոխանցեցին պաշտպանության նախարարությունից։ Սոտքը Վարդենիս համայնքի մասը, քաղաքապետ Ահարոն Խաչատրյանն ասաց, ադրբեջանցիները գյուղի վրա կրակ չեն բացել։ Պաշտպանության նախարարությունը 3 չէր մանրամասնել կոնկրետ որ հատվածում են հնչել կրակոցները, միայն հիշատակելով, որ իրավիճակը լարվել է հայ-ադրբեջանական սահմանի արևելյան մասում։ Սեպտեմբերի 14-ի երեկոյի ձեռք բերված հրադադարի պայմանավորվածությունը ըստ հայկական կողմի ադրբեջանցիները 3-երկրորդ անգամ խախտեցին երեկոյան 8-ի սահմաններում։ Ապրիլի 21-ին երեկոյան տված հաղորդագրությամբ նշել են Կարոբենյան հատված, այո, հենց շատ Անդրադրոյի սահմաններում ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կիրառելով ականանետեր, խոշոր դրամաչափի երազիքային զինատեսակներ կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի այդ հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Պատասխան գործողություններով հակառակորդի կրակը նվաճվել է, հայկական կողմում կար մեկ վիրավոր, ինչպես երեկ նշել ենք, բայց հարկասով վիրավորի կյանքին վտանգ չի սպառնում, ինչը գնահատվում է բավարար։ Արամ Թորոսյանն ասաց, վիրավորը զինծառայող է, ժամկետային է, սպա թե պայմանագրային, պաշտպանության նախարարության խոսնակը չհստակեցրեց։ Ավելի ուշ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայկական կողմին մեղադրեց այսօր գիշեր խոշոր դրամաչափի զենքից Քելբաջարի հատվածում ադրբեջանական զորամիավորումների ուղղությամբ կրակելու մեջ։ Նաև հաղորդեց, թե հայկական դիվերսիոն խումբը հարձակման փորձ է արել, ականապատելով կիրճը, հետ են քաշվել պատասխան գործողությունների արդյունքում։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը այս հայտարարությունները ապատեղեկատվություն է որակում։ Այս պահին սահմանում ինչ իրավիճակ է։ Ժամը 13:00-ի դրությամբ իրադրության փոփոխություն չի արձանագրել։ Չնայած Ալիևի սպառնալիքներին և պնդումներին, թե իրենց ոչ ոք չի կարող կանգնեցնել, Հայաստանի իշխանությունները վստահ են։ Ադրբեջանի վերջին հարձակումը Հայաստանի վրա դադարեցվել է Վաշինգտոնի ներգրավվածության արդյունքում։ Ալիևը երեկ Լաչինում Հայաստանին զգուշացրել էր ոչ մեկի վրա հույս չդնել։ Խորհրդանի արտաքին հարաբերությունների անձնաժողովի նախագահը կարծում է, որ Ալիևի ուղերձը թեև ավելի շուտ ներքին լսարանի համար էր, այդուհանդերձ պատերազմի վերսկսման վտանգը ըստ իշխանական պատգամավորի չի վերացել։ Որքան էլ Ադրբեջանի կողմից հայտարարություններ հնչեն, փաստն այն է, որ ԱՄՆ-ի ներգրավվածության արդյունքում պատերազմական գործողությունները կանգնել են։ Ազատության հետ զրույցում նշեց ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանը, անդրադառնալով երեկ Լաչինում Իլհամ Ալիևի հնչեցրած սպառնալից հայտարարություններին։ Հիշեցնենք, Ալիևը Հայաստանին զգուշացրել էր ոչ մեկի վրա հույս չդնել, շեշտելով, ոչ մեկի զանգը, ոչ մի հայտարարություն, նախաձեռնություն իրենց չի կանգնեցնի։ Իմ անձնական գնահատականը այդ ելույթի վերաբերյալ հետևյալն է, որ այդ թվում նաև հաշվի առնելով այն հանգամանքները և տեղը, թե որտեղ էր այդ ելույթը տեղի ունենում, դա հիմնավորապես ուղված է ներքին լսարանին, բայց եթե խոսենք փաստերով, մինչ այս պահը պետք է արձանագրենք, որ ԱՄՆ միջնորդությունը գործնականում իրեն դրսևորել է որպես էֆեկտիվ և արդյունավետ միջնորդություն, որպես ձևաչափ, և որքան էլ նմանատիպ հայտարարություններ հնչեն, փաստն այն է, որ Ամերիկայի ներգրավվածության արդյունքում
պատերազմական գործողությունները կանգնել են։ Սրանք ընդամենը հեռախոսազանգեր չեն, սրանք ընդամենը հայտարարություններ չեն, սրանց տակ կա շատ հստակ քաղաքական կշիռ, սրանց տակ կան շատ հստակ քաղաքական և ոչ միայն քաղաքական լծակներ, որոնք և ունենում են համապատասխան էֆեկտ։ Միաժամանակ Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովի նախագահը նկատում է, չի կարող երաշխավորել, որ որևէ պարագայում Ադրբեջանը չի վերսկսի ռազմական գործողությունները, անկախ նմանատիպ հայտարարություններից պատերազմի վերսկսման վտանգը չի վերացել։ Պատերազմի վերսկսման վտանգը երբեք չի վերացել, և մենք և մեր հասարակությունը մշտապես այս ժամանակահատվածում և այս ընթացքում պետք է սա մտքում ունենա, ցավալիորեն, բայց իրավիճակը սա է, իհարկե հայկական կողմը անում է առավելագույնը, որպեսզի հարցը տեղափոխվի բանակցությունների և դիվանագիտական խողովակներով հարցերի լուծման ուղղությամբ, այնուամենայնիվ ունենք մեր հակառակորդը, ունենք այնպիսի հակառակորդ, որի հետ մեղմ ասած այս հարցում դժվար է գալ համաձայնության։ Լաբոգյուն, Ermenistan yaxşı fikirləşməlidir. Ադրբեջանի նախագահը երեկ նաև պնդել էր, թե Հայաստանը խաղաղություն չի ուզում և ռևանշիստական մտքեր ունի։ Նա դժգոհել է, թե պաշտոնական Երևանը գրեթե մեկ տարի ձգձգում է սահմանների դելիմիտացիայի գործընթացը, իսկ հիմա այն պարզապես ֆորմալ բնույթ է կրում։ Հայաստանի ազգային ժողովի Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովի նախագահը մինչդեռ հակադարձում է, դելիմիտացիայի հանձնաժողովի աշխատանքները տորպեդահարում է Ադրբեջանը, թե սեպտեմբերի 13-ի ռազմական գործողությունները, թե պատերազմից առաջ սահմանին տեղի ունեցող իրադարձությունները թույլ չեն տալիս բովանդակային քննարկումներ ունենալ։ Որպիսի օբյեկտիվ և բովանդակային և երկկողմանիորեն վստահության մթնոլորտում հնարավոր լինի քննարկում ծավալել, դրա համար համապատասխան մթնոլորտի առկայությունն է պարտադիր, ինչը այս պայդրությամբ չկա, և այս առումով պատահական չէ, երբ մենք երկար ժամանակ պնդում էինք, որ որպեսի այդ հանձնաժողովը գործնականում գործի և չմնա թղթի վրա, ինչը փաստացի այս պահին իրողություն է, մեզ պետք է որպեսի այդ այլային հետքաշումը զորքերի զինված ուժերի տեղի ունենա։ Ադրբեջանի արտաքին գերատեսչության ղեկավար Ջեյհուն Բայրամովը քննադատել է Միացյալ Նահանգների ներկայացուցիչների տան խոսնակ Նենսի Փելոսիին և ընդել, որ իր երկիրը ցանկանում է խաղաղ եղանակով կարգավորել Հայաստանի հետ վեճերը։ Ադրբեջանական հեռուստաալիքներից մեկին տված հարցազրույցում Բայրամովը ասել է, որ անմիջապես պատերազմի ավարտից հետո Ադրբեջանը Հայաստանին խաղաղության պայմանագիր է առաջարկել, հավելելով, թե անցած երկու տարում տարածաշրջանում բոլոր խաղաղ նախաձեռնություն հենց Ադրբեջանն է ներկայացրել և հերթական անգամ մեղադրել է Հայաստանին հրադադարի ռեժիմը խախտելու համար, մեջբերում են Բայրամովի խոսքից։ Հայաստանը ասել է, թե ընդունելի է համարում մեր ներկայացրած 5 հիմնարար սկզբունքները և կողմ է, որ սահմանազատում է և սահմանագծում իրականացվի։ Բայց Հայաստանի խոսքն ու գործը չեն համընկնում, ինչու մինչև հիմա հայկական ուժերը դուրս չեն բերվում Ղարաբաղից, ինչու է Հայաստանը 2021 թվականից հետո ավելի քան 1300-ական ական տեղադրել Լաչինում։ Այս պայմաններում ինչ խոսք կարող է լինել Երակոմ հայտարարության հավատարիմ լինելու մասին։ Հայաստանը պետք է հրաժարվի սադրանքներից և վերադառնա խաղաղության օրակարգով կառուցողական երկխոսության, ասել է Բայրամովը Real TV-ին։ Սեպտեմբերի 13-ին ադրբեջանական հարձակման հետևանքով պաշտոնական տվյալներով 207 զոհ և անհետ կորած կա։ Վիրավորների թիվը հասնում է 300-ի, առնվազն 2 տասնյակ զինծառայող է գերեվարվել։ Հայկական կողմը խոսում է 10 քառակուսի կիլոմետր տարածքի կորուստի մասին։ Ինչպես պատահեց, որ 2 օր ընթացող ռազմական գործողությունների ընթացքում այս ծավալի վնաս հասցվեց Հայաստանին։ Խորհրդանական ընդդիմության ներկայացուցիչ Տիգրան Աբրահամյանը Կարլեն Ասլանյանի հետ զրույցում մեկ պատասխան ունի. Երկիրը պատշաճ չէր պատրաստվել։ Դուք այցելել էիք վերջին իրադարձությունների էպիկենտրոն, ինչ պատկեր եք արձանագրել։ Հաշվառով հանգամանքը, որ հստեղության պատերազմական գործողությունները կիսատ են մնացել, իմ տպավորությամբ իրավիճակը այդպես կարելի է բնորոշել, այս պահին դեռ դետալացված ամեն ինչի մասին չեմ խոսում, բառացի գրված ձևով դա այդպես չէ,
հետախուզություն տարբեր աղբյուրներից եւ տարբեր մեթոդներով ստանում է ինֆորմացիա, որը վերլուծում է եւ ըստ այդմ գնահատում է իրավիճակի լրջությունը եւ սպառնալիքները։ Այն տեղեկատվությունը, այն լրջությունը, այն սպառնալիքները, սկսած տեսողականից հակառակորդի շարժեր եւ քաղաքական հայտարարություններ վերջացրած մնացած կոմպոնենտներով, որոնք եղել են, դրանք ստիպում էին Հայաստանի իշխանություններին զինված ուժերը բերել մարտական պատրաստության համապատասխան վիճակի։ Այնտեղ կան տարբեր ռեժիմներ, տարբեր պատրաստության մակարդակ, բայց այս վերջին ագրեսիան եւ այն իրավիճակը, ինչով մենք թշնամուն դիմավորել ենք, չակերտավոր ցույց են տալիս, որ Հայաստանի իշխանությունը այս դեպքում եւս իմ ունենալով համապատասխան տեղեկատվություն պայծառ ձևով նախապատրաստություն չի իրականացրել, ինչի արդյունքում ողջ ծանրությունը ընկել է մեր զինծառայողների եւ զինված ուժերի վրա, եւ արդյունքում է նաեւ, որ մենք ունենք այսքան մեծ մարդկային եւ տարածքային կորուստներ։ Պարոն Աբրամյան, երբ ասում եք կիսատ է մնացել պատերազմը, այսինքն նոր հարձակման տեսանելի վտանգ եք տեսնում։ Այո, սա առաջին հերթին եւ բխում է Հայաստանի իշխանությունների հնչեցող այդ հարցերից։ Ճիշտ է, ընդհանուր առմամբ այդ իշխանության նկատմամբ վստահության մակարդակը ցածր է եւ այնպես չէ, որ որպես վերջին ճշմարտություն են դրանք անկալվում, բայց երբ դրանք նաեւ դիտարկում ես եղած բաց տեղեկատվության հիման վրա, Ադրբեջանի վարքագծի վրա, նաեւ տարբեր ուղղություններից եկող այն տեղեկությունների, որ կան մեծ տեղաշարժեր, այս պարագայում այդ հայտարարությունները որոշակիորեն մոտ են ճշմարտությանը եւ դրանք կարելի է նաեւ որպես դիտարկումների առարկա վերցնել։ Եվ երկրորդը կա շատ ավելի մեծ գործոն, իրականության մեջ այն պահանջը, որ Ադրբեջանը բարձրաձայնել էր եւ որի մասին հայտարարվել էր, օրինակ ամենակարևորը իր կողմից Միջանսկի գաղափարի իրագործումը եւ այն, որ եթե Հայաստանը բանակցությունների միջոցով դրան չհամաձայնվի, ապա դա տեղի ունել ուժի կիրառման միջոցով։ Հարցազրույցն ամբողջությամբ կարող եք դիտել Ազատության YouTube-յան էջում։ Հապկարտ ուղար Ստանիսլավ Զասն այսօր Երևանում հանդիպել է Հայաստանի զինված ուժերի գլխավոր штаբի պետ Էդվարդ Տասերյանի հետ։ Ըստ ՀԱՊԿ պաշտոնական կայքեջի, մանրամասն քննարկվել է Հայաստանի սահմանամերձ շրջանների առանձին հատվածներում տիրող իրավիճակը, ինչպես նաև ստեղծված իրավիճակում ՀԱՊԿ հետագա հնարավոր միջոցառումները։ Զասի գլխավորած պատվիրակությունը Հայաստան է ժամանել սեպտեմբերի 20-ին։ Նա երեք հանդիպել է նաև Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ։ Զասի գլխավորած առաքելությունը պետք է զեկույց պատրաստի ՀԱՊԿ անդամ պետությունների ղեկավարների համար տարածաշրջանում իրադրության մասին եւ մշակի առաջարկներ ուղղված Հայաստան-Ադրբեջան սահմանի առանձին շրջաներում առաջացած լարվածության թուրացմանը։ Սեպտեմբերի 13-ին հայ-ադրբեջանական սահմանին լայնածավալ ռազմական գործողություններից հետո պաշտոնական Երևանը դիմեց ՀԱՊԿ-ին և Ռուսաստանին ռազմական աջակցության խնդրանքով։ Սակայն թե Կրեմլից, թե ռազմական կառույցից Հայաստանի օգնության խնդրանքը փաստորեն մերժելուց հետո ՀԱՊԿ-ում որոշեցին մոնիթորինգային առաքելություններ գործողել։ Այդ առաքելություններից առաջին ղեկավարող ՀԱՊԿ Միացյալ Շտաբի պետ Անատոլի Սիդրովը դեռ նախքան Երևան մեկներն էր հայտարարել, որ Դաշինքը Հայաստան զորք ուղարկելու ծրագրեր չունի։ Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը Հայաստանին և Ադրբեջանին կոչ է արել վեճերը լուծել խաղաղ ճանապարհով և երկխոսության միջոցով, մեկ անգամ ևս ընդգծելով, որ Իրանը չի հանդուրժի սահմանների ցանկացած փոփոխություն տարածաշրջանում։ Մեհր լրատվական գործակալության փոխանցմամբ գեներալ Մոհամադ Հոսեյն Բաղերին հայտարարությունն արել է այսօր զորահանդեսի ժամանակ։ Իրանը դեմ է որևէ պատերազմի և լուրջի մնա դրան դեմ։ Հանդիպմանը վստահեցրել է Բաղերին։ Պաշտոնական Թեհրանը բազմիցս հայ-ադրբեջանական հակամարտության համատեքստում ընդգծել է տարածաշրջանում սահմանների փոփոխության անթույլատրելիությունը։ Հայաստանի անկախության օրը Եռաբլուրում տեղի ունեցած դեպքից հետո, երբ կարմիր բերետավորները վարչապետ Փաշինյանի այցից առաջ քաշքշելով բերման էին ենթարկել 44 օրյա պատերազմում որդիներին կորցրած ծնողներին,
Ավելի քան 3 տասնյակ կազմակերպություններ պահանջում են ոստիկանապետի հրաժարականը։ Պնդելով, որ բարոյականության բոլոր շեմերը հատված են, դատապարտող հայտարարությունում նաև սլաքներն ուղղվում են դեպի երկրի ղեկավարը, եթե վերջինս պաշտոնից չհեռացնի ոստիկանապետին։ Նյու Յորքում գտնվող Նիկոլ Փաշինյանը մինչև այս պահը որևէ կերպ չի անդրադարձել կատարվածին։ Ոստիկանությունում էլ ասում են, թե ծառայողական քննությունն է սկսվել։ Երեք տասնյակից ավելի հասարակական կազմակերպություններ պահանջում են ոստիկանապետ Վահե Ղազարյանի հրաժարականը։ Այս կազմակերպությունները դատապարտում են Եռաբլուրում ոստիկանների երեքվա գործողությունները։ Կարմիր բերետավորները երեք վարչապետ Փաշինյանի Եռաբլուր այցից առաջ քաշքշելով բերման էին ենթարկել 44-օրյա պատերազմում որդիներին կորցրած շուրջ 4 տասնյակ ծնողների։ Զոհերի հարազատները գիշերվանից փակել էին ճանապարհը, որ վարչապետ Փաշինյանը չհասներ իրենց որդիների գերեզմաններին։ Սա բարոյական տեսանկյունից բացարձական արդարացում չունի, սա նաև իրավական տեսանկյունից բացարձակ կրկին տրամաբանված չէր և որևէ կերպ իրավական տեսանկյունից ընդունելի չէր և չպետք է նման բան արվեր։ Փաշինյանի երբեմնի թիմակից նախկին պատգամավոր Գայանե Աբրահամյանի ղեկավարած կազմակերպությունն էլ այս ցանկում է, ասում է, եթե Փաշինյանը պաշտոնից չհեռացնի ոստիկանապետին, զոհված զինծառայողների հարազատների նկատմամբ ապօրինի բռնությունների ամբողջ պատասխանատվությունը ընկնում է անձամբ վարչապետ Փաշինյանի վրա։ Ամբողջությամբ այս պատասխանատվությունը այո հենց քաղաքական վերնախավինն է մնում և ինձ համար Նիկոլ Փաշինյանին է։ Փաշինյանը կարող էր խուսափել այս միջադեպից, համոզված է Գայանե Աբրահամյանը, առավել ևս, երբ ակցիայի մասին ծնողները նախապես էին տեղեկացրել, եթե իսկապես հարգանքի տուրք էր ցանկանում ատուցել, կարող էր Եռաբլուրի մուտքի մոտ խոնարհվել, զոհերի ծնողների առջև ու հետ գնար, կամ չգնար ու հայտարարեր ինչու։ Պետք էր գտնել ձևը բանակցելու և հնարավոր էր վստահ եմ այս մարդկանց հետ ինչ-որ կերպ բանակցել և այդ ակցիան ևս կարող էր շարունակական լիներ և ի վերջո նաև կարող էր գնալ և չմտնել, ցույց տալ, որ այո, ես եկել եմ, այո, սա իմ պարտավորությունն է և իմ հանձնարությունն է մշտապես գալու և հարգելու գոնե իմ ներկայությամբ, եթե թույլ չեք տալիս, ես հարգում եմ ձեր որոշումը ու հետ դառնալ։ Չնայած մեծ աղմուկին, իշխանության ու ոստիկանության ուղված քննադատություններին, Փաշինյանը մինչ այս պահը որևէ կերպ չի անդրադարձել Եռաբլուրում կատարվածին։ Ոստիկանությունից էլ ազատությանը փոխանցեցին, թե ծառայողական քննություն է նշանակել։ Հայաստանի անկախության տոնի արթիվ Միացյալ Նահանգների նախագահ Ջոզեֆ Բայդենը շնորհավորական ուղեց եղել վարչապետ Նիկոլ Փաշինյանին, փոխանցում է Հայաստանի կառավարությունը, մեջբերում է. «Մենք կշարունակենք աջակցել հայ ժողովրդի ժողովրդավարական ձգտումներին, ինքնիշխանությանը և անվտանգությանը. Վերջին ռազմական գործողություններն ընդգծում են մեր դիվանագիտությունը, կրկնապատկելու անհրաժեշտությունը, որպեսզի Հայաստանը կարողանա նայել դեպի բարգավաճ և խաղաղ ապագա, ինչը ներառում է հարևանների հետ հարաբերությունների կարգավորում. Հայտնում ենք մեր ցավակցությունը վերջին հարձակումների ժամանակ զոհերի կապակցությամբ. Մենք բարձր ենք գնահատում ձեր աջակցությունը տարածաշրջանում առավել կայունություն հաստատելու ջանքերին. Մենք հավատարիմ ենք մնում ձեր և այլ կողմերի հետ աշխատելու, աջակցելու հակամարտության խաղաղ կարգավորմանը, այդ թվում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար. «Ամբողջ հայ ժողովրդին մաղթում եմ անվտանգ և խաղաղ անկախության տոն», իր շնորհավորական ուղերձում գրել է Բայդենը։ Այսօր ուշ երեկոյան Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 77-րդ նստաշրջանի ընթացքում ակնկալվում է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթը։ Վարչապետի աշխատակազմի լրատվականի դեռ 3 տարածած հաղորդագրության համաձայն կառավարության ղեկավարը սեպտեմբերի 22-ից 24-ը կմասնակցի նստաշրջանի բարձրաստիճան հատվածին։ Այսի շրջանակում նախատեսված են Փաշինյանի մի շարք հանդիպումները տարբեր պետությունների և միջազգային կազմակերպությունների գործընկեր ների հետ։ 9 օր շրջափակման մեջ գտնված կապիտան Արտյոմ Գևորքյանի և կրտսեր սերժանտ Արման Փիրոսյանին հաջողվել է դուրս բերել շրջափակումից։ Քիչ առաջ իր Facebook-յան էջում գրել է Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարը շրջափակման մեջ գտնվող հայ զինվորների մասին, մինչև օրս չէր հաղորդվել, դեռևս հայտնի չէ նաև, թե նրանք որ հատվածում էին շրջափակման մեջ։
Ավելի քան 1400 մարդ է բերման ենթարկվել նախագահ Վլադիմիր Պուտինի այդ արած մոբիլիզացիայի դեմ բողոքի ցույցերի ժամանակ, որոնք տեղի են ունեցել Ռուսաստանի 38 քաղաքներում։ Ցուցարարներին ձերբակալելով գործը չի ավարտվել, որպես պատիժ նրանց մի մասին էլ զին կոմիսարիատի ծանոթագրեր են հանձնվել։ Ցուցարարները իրենց կոչերով պահանջում էին խրամատանել հենց Պուտինին։ Երեք երեկոյան Ռուսաստանի մի շարք քաղաքներում, այդ թվում Մոսկվայի կենտրոնում, հարյուրավոր մարդիկ փողոց են դուրս եկել կոչ անելով խրամատ տանել Վլադիմիր Պուտինին, ով երեկ Ռուսաստանում մասնակի մոբիլիզացիա հայտարարեց Ուկրաինայի դեմ պատերազմը շարունակելու համար։ Բողոքի ցույցեր են եղել մոտ 40 քաղաքներում, ոստիկաները ավելի քան 1313 մարդու են ձերբակալել, հայտնում է ԼՎԴ-ինֆոն։ Ձերբակալվածների դեմ հարուցվել են նաև քրեական գործեր, բանակի հեղինակությունը վարկաբեկելու կամ իշխանության ներկայացուցիչներին չենթարկվելու համար։ Ցույցերն ուղեկցվել են ոստիկանական կոշտ գործողություններով, իրավապահները բազմաթիվ դեպքերում ծեծել են ցուցարարներին մահակներով և ուժով քարշ տվել դեպի հատուկ ոստիկանական ավտոբուսներ։ Մոսկվայի դատախազությունը իր հերթին սպառնում է վարչական տուգանքներ կիրառել կամ մինչև 15 տարով ազատազրկել նրանց, ովքեր կոչ կանեն դուրս գալ ցույցերին։ Ռուսական տելեգրամալիքները հայտնում են, որ Մոսկվայի մի քանի ոստիկանական բաժանմունքներում զորահավաքի դեմ բողոքի ցույցերի ժամանակ ձերբակալվածներին զին կոմիսարիատ ծանոթագրեր են հանձնել։ Պաշտոնական աղբյուրները այս լուրերը դեռ չեն հաստատել։ Բողոքի այս ցույցերը դեռ զանգվածային չեն համացանցում, մինչդեռ ռուսաստանցիների բողոքի մի մեծ ալիք է բարձրացել, դրանց մի զգալի մասն էլ փորձում է լքել երկիրը, հատկապես երիտասարդ տղամարդիկ։ Այդուամենայնիվ Կալինինգրադում անցկացրած ազատության հարցումը վկայում է, որ ռուսաստանցիների մի մասն իրենց հայրենասեր է կոչում և պատրաստ է Պուտինի կոչով մեկնել ռազմաճակատ։ Нет, я не поддерживаю. В общем, давайте так. Չեմ աջակցում մոբիլիզացիայի մասին որոշմանը, պատերազմ չեմ գնա, ես պետք է ընտանիքս սպահեմ։ Категорически нет. Բացարձակապես չեմ աջակցում, ոչ ոք չի կարող պատերազմ ցանկանալ։ И в военное время сейчас вообще ни к чему. Нет, не поддерживаю. Абсолютно не поддерживаю. Պատերազմելու չեմ գնա, ես չեմ հասկանում սա ինչի համար է։ Непонятная война почему-то. Мне придёт всё-таки повязка, то я поеду. Եթե ինձ կանչեն կգնամ, ես հայրենասեր եմ։ Защищать и отстаивать честь нашей страны. Ռուսական կողմը բավարարել է Հայաստանում Միացյալ Նահանգների ներկայիս դեսպան Լին Տրեյսին Ռուսաստանում դեսպան նշանակելու ամերիկացիների դիմումը, լուրը հաստատել է Ռուսաստանի արտաքին գործերի փոխնախարարը։ Պատասխանելով այն հարցին, թե արդյոք Տրեյսիի նշանակումը կարող է վկայել ռուս-ամերիկյան երկխոսության ակտիվացման մասին, նա ասել է, որ նախ պետք է սպասել Սենատում Տրեյսիի թեկնածության հաստատմանը։ 2014-ից 17 թվականներին Լին Տրեյսին Մոսկվայում աշխատել է որպես դեսպան Ջոն Թեֆթի տեղակալ։ Հաճախ այցելել է Ռուսաստանի տարբեր շրջաններ, այնուհետև Լին Տրեյսին պետական դեպարտամենտում զբաղեցրել է Եվրոպայի և Եվրասիայի հարցերով գլխավոր խորհրդականի պաշտոնը։ Լին Տրեյսին 2019 թվականից է ստանձնել Հայաստանում Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպանի պաշտոնը։ Շարունակեք հետևել լուրերին, այցելելով ազատություն.am կայքեջը և մեր սոցիալական հարթակներ։ Այժմ ամառ այսքանն էինք նախատեսել, հաջորդ թողարկումը արդեն ժամը 20:00-ին։